Քո արջև ընկած մեր ամբողջ սրտով աղաչում և գթություն ենք խնդրում քեզնից, բարերար և բազումողոր Աստված, ինչպես որ քո ծառաներին խոստացար և ասացիր, թե ամեն ինչ, որ հավատքով խնդրեք հորից, որդու անունով կտրվի ձեզ, հիմա ևս շնորհիր քեզ հավատացյալներին և բարությամբ կատարիր մեր խնդրանքները, որովհետև մենք քեզ ենք ապավինել, և քո առատ ողորմությամբ մխիթարիր մեզ այս կյանքում, և առաջնորդիր ու հասցրու երկնքիդ անճար արքայությանդ ամենասորբ երորդության, փառաբանության և պատվի համար, հիմա և միշտ և հավերժությունների, հավերժության մեջ, ամեն։